خلق تنگ داخل Սիրելի հայրենակիցներ, մենք այս պահին եկել ենք առողջապահության նախարարության շենքի առաջ և ունենք հստակ պահանջ հանդիպելու և մի քանի փոխանցում և հարց տալու առողջապահության նախարարի ժամանակավոր պաշտոնակատարի։ Անցնող երկու օրվա ընթացքում մեր հասարակությունը ականատեսը եղավ մի երևույթի, երբ որ ամիսներ շարունակ անհայտ կորած զինվորների ծնողների պահանջին ի պատասխան, երբ որ մեր ծնողները չէին ստանում իրեն զավակների վերաբերյալ հստակ տեղեկատվություն և հոգեբանական ծանր վիճակի մեջ էին գտնվում, ի պատասխան դրա երկու օր առաջ պատահականության սկզբունքով պարզ դարձավ, որ տասնյակ մեր զոհված եղբայրների մարմիններ պահվում են պարզապես սահմռկեցուցիչ պայմաններում, պահվում են այնպիսի պայմաններում, որ յուրաքանչյուր գիտակից մարդ, անկախ նույնիսկ ազգությունից, տեսնելով, որ հայ զինվորը զոհված հայրենիքի համար իր կյանքը տված զինվորը ինչ ճակատագրի արժանացել պետության կողմից, միանշանակ չի կարող խելամիտ արձագանք տալ դրան։ Այսինքն գժվելու աստիճանի կարելի է հասնել, տեսնելով այն պատկերը, ինչը որ մենք ստացել ենք այսօր։ Եվ սա այն պետության պատկերն է, որը այս իշխանությունը կարողացել է դարձնի Հայաստանի Հանրապետությունը։ Մենք բացարձակապես նպատակ չունենք մեղադրելու միայն առողջապահության նախարարի ժամանակավոր պաշտոնակատարի, որովհետև հասկանում ենք, որ սա այս իշխող համակարգի ընդամենը մեկ դետալն է և նրանք նմանատիպ գուցե և ոչ այս աստիճան հոգեցունց, բայց տարբեր երևույթներով մեզ ապացուցել են, որ մարդկային ոչինչ չունեն իրենց մեջ։ Մենք ուզում ենք հստակ պահանջել առողջապահության նախարարին գալ այստեղ և մենք նրան հստակ փոխանցելու ենք, որ անգամ են 20 օրը, 19 օրը, որ մնացել են նրանց իշխանությանը, որից հետո նրանք միանշանակ չեն լինելու, ուզում ենք, որ մեր պահանջը հստակ լինի, որ անգամ այս 20 օրը բարոյական մարդկային որևէ իրավունք չունի այս նախարարը շարունակելու իր պայմանական ասած գործունեությունը։ Մենք որպես արդյունք տեսանք այս ամբողջ բացահայտումների, որ մեկ-երկու աշխատակից խիստ նկատողություն ստացավ կամ ավելի ցածր ստորաբաժանումներում աշխատող պետական համակարգում կամ հիմնարկներում աշխատող մեկ-երկու աշխատակից հեռացվեցին աշխատանքից, սա բարձր պատասխանատվություն ենթադրող իրավիճակ է և միանշանակ է, որ նախարարը առնվազն հենց այս դեպքից ելնելով, եթե մի փոքր մարդկային ինչ-որ արժեք մնացել է նրանց մեջ, պետք է հրաժարական տան և հեռանան։